Դերենիկ Դեմիրճյանի կյանքի ոչ այնքան հայտնի շրջանին 1920-ականներին առնչվող անհայտ իրողություններն է արձանագրում գրողի տուն-թանգարանի նոր ցուցադրությունը։ Ինքը Դեմիրճյանը Հայաստանի խորհրդայնացումից հետո մշտապես շրջանցել է 20-ականներին ծավալած իր գործունեությունը, այդ շրջանը համարելով իր կյանքի փակ էջը։ Ցուցադրությունը մասնավորապես ներկայացնում է երկու փաստաթուղթ, որոնք վկայում են, որ մեծանուն գրողը 1920 թվականի սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսներին Եղել է Հայաստանի առաջին հանրապետության հանրային կրթության եւ արվեստի նախարարության արվեստի բաժնի վարիչը։ Առհասարակ Դերենիկ Դեմիրճյանի կյանքի այդ 20-ական թվականների առաջին տարիները առեղծվածի այդպես քողով են պատված եղել, որովհետև քանի որ այդպիսի պաշտոն է վարել, բնականաբար խորհրդային կարգերը հաստատվելուց հետո նա պիտի թաքցներ այդ փաստը։ Պատմաբան Համոսյուքիասյանը Դեմիրճյանի այդ պաշտոնին նշանակվելու եւ ազատվելու հրամանները գտել է ազգային արխիվում ուսումնասիրությունների ընթացքում, որոնք ոչ միայն բացահայտում են գրողի կյանքի այդ գաղտնի շրջանը, այլև հերքում Դեմիրճյանագիտության մեջ ընդունված այն կարծիքը, որ գրողը Երևանում բնակություն է հաստատել 1924-ին, մինչդեռ նա Երևանում Սադովայա 11 հասցեում ապրել է շատ ավելի վաղ, 1920-ին։ Համոսյուքիասյանը ենթադրում է, որ իր դաշնակցական գործունեությունը Դեմիրճյանը իրեն բնորոշ զգուշավորությամբ թաքցրել է բռնաճնշումներից խուսափելու համար։ Հայաստանի առաջամցյան շրջանի առանցքային պաշտոններից մեկն է ինքը՝ վարել կրթության, գիտության եւ մշակույթի բնագավառում։ Իմ ուսումնասիրած փաստաթղթերը հիմք դարձան եզրակացնելու, որ Դեմիրճյանն այդ պաշտոնը նշանակվել է իբրև դաշնակցական գործիչ։ Չնայած ինքը ինքնակենսագրականներում որևէ փաստաթղթում չի նշում, որ դաշնակցության կուսակցության անդամ է եղել։ Ավելին 1926 թվականի գրած կենսագրականներից մեկում եւ լրացրած անձնական թերթիկում գրում է, որ անկուսակցական է եղել։ Իդեպ Հայաստանի խորհրդայնացումից հետո այդ պաշտոնում Դեմիրճյանին փոխարինեց Չարենցը։ Ավելի ուշ, երբ Չարենցն արդեն ձերբակալված էր, Դեմիրճյանը պետանվտանգության աշխատակցի հետ ամուսնացած իր զարմուհուն է հանձնում խորհրդավոր մի փաթեթ, խնդրելով այն պահել իր նկուղում, եւ այն հետ է վերցնում միայն Ստալինի մահից հետո։ Դեմիրճյանը կանչում է այդ աղջկան եւ ասում՝ «Բեր այն, ինչ ես քեզ տվել եմ»։ Եվ նա բերում է ու ասում է՝ «Բերեցի ու ինքը բացեց իմ աչքի առաջ, ես նոր տեսա, որ դա Չարենցի հատորն է, Չարենցին առնչվող նյութեր են»։ Այսինքն ամենանվտանգ տեղը իրեն թվացել է այդ պետանվտանգության աշխատակցի նկուղը, ի պահ է տվել նրանց եւ այդպիսով փրկել է Չարենցի հատորը։ Թանգարանի նոր ցուցադրությունը լավագույն վկայությունն է, որ ինչպես Դեմիրճյանի գրականությունը, այնպես էլ նրա ապրած կյանքը դեռ նոր բացահայտումների ու ուսումնասիրության անսպառախ բյուր է։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։